Ես ու դու կարող ենք ավելի լավը դարձնել մեր կյանքը։ ԱԺ պատգամավորի տեխնացու Հակոբ Բեգլարյան։ Ծառայում եմ տղան Ղարաբաղում, պատահական զանգ ստացա։ Պատասխանեցի եւ ասացին, որ Բեգլարյան իր կողմից ծրագիր է կազմակերպել զինվորի մայրերին տանել Ղարաբաղ զինվորներին տեսակցության։ Ու արդեն ավանդույթ դարձած նախաձեռնություն է զինվորի մոր համար, դա շատ մեծ պարգև է, որպես ես զինվորի մայր, ես ի վիճակի չեմ ամեն անգամ գնամ Ղարաբաղ իմ որդուն տեսնելու։ Մեզ դահոլ զուռնայով դիմավորեցին զինվորները, ամեն մի մայր խելագարված իր որդուն էր մանգալի այդ համազգեստի մեջ, հետո մեզ եկան ասեցին, որ մեծ անակնկալ էր մեզ սպասվում Բեգլարյանի կողմից, որը հրավիրել էր մեզ մեծ ճաշկերույթի։ Մենք շատ շոյված էինք ու շատ զգացված էինք իր այդ արարքին։ ԱԺ պատգամավորի տեխնացու Հակոբ Բեգլարյան։